Բարի երեկո, այս ժամի վերջին նորություններով ուղիղ եթերում է Ազատության լուրերի թողարկումը։ Վերաքննիչ դատարանը քիչ առաջ որոշեց 2 միլիարդ դրամ գրավի դիմաց ազատ արձակել երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանին, որը մարտի 1-ի գործով գլխավոր ամբաստանյալն է եւ կալանքի տակ էր ավելի քան 1.5 տարի։ Առաջին Ատյանի դատարանն ավելի վաղ մերժել էր ինչպես գրավով, այնպես էլ Հայաստանի եւ Արցախի նախկին վարչապետների երաշխավորությամբ ազատ արձակել պաշտոնաթող նախագահին։ Վերաքննիչ դատարանը փաստորեն վերացրեց առաջին Ատյանի որոշումը։ Երկրորդ նախագահն ազատության մեջ կլինի արդեն գրավի վճարումից հետո։ Վերադառնալով պաշտակցական սենյակից հրապարակումը վերականգնեց իրական դատարանի որոշումը, ընդհանրապես հրապարակիչ մասը։ 18.2020 թվական վերականգնեց իրական դատարանի ապահովության դատարանի Պոսյանի, քարտուղարության Դավոյանի մասնակցության պաշտպաններ Խոդոյանի, Հարությանի, Հարությանի, Ամբաստանյան Վաճարանի, Դատախազնե Բաղդասյանի, Պետրոսյանի, Ժողովներ Գրիգորյանի, Գևորգյանի, Իրավաճողներ Բարմանյանի, Նասյանի, Գյուրանի, Ժողովների ներկայացուցիչ Սաֆարյանի, Ղարագոզյանի, Ժողովների իրավաբանների ներկայացուցիչ Գևորգյանի, Դրամբաս Դատական Նիստում, Քրիստոսյան Ամբրով Երևան քաղաքի Առաջնացային Հանրության Դատարան 2020 թվականի մայիսի 13-ի ԵԴ-0253-19 դրական գործով որոշման դեմ ամբողջական Ռոբերտ Սեփրակի Քոչյանի պաշտպաններ, Ռուբեն Սարգսյանի եւ Հովհաննես Խոդյանի վերակնիչ որոշումները որոշեց։ Ամբաստան Ռոբերտ Սեփրակի Քոչյանի պաշտպան Հովհաննես Խոդյանի վերակնիչ որոշումները բավարարել։ Ամբաստան Ռոբերտ Սեփրակի Քոչյանի պաշտպան Ռուբեն Սարգսյանի վերակնիչ որոշումը բավարարել մասնակիորեն։ Երևան քաղաքի Առաջնացային Հանրության Դատարանը 2020 թվականի մայիսի 13-ի ԵԴ-0253-19 դրական գործով որոշումը մասնակիորեն դեկանել եւ փոփոխել ամբաստան Ռոբերտ Սեփրակի Քոչյանի պաշտպան Արամ Վարդանյանի նշնորությունը բավարարել։ Ամբաստան Ռոբերտ Սեփրակի Քոչյանի նկատմամբ որպես պատվան միջոց կիրառված կանոնավորում վերացնել եւ ամբաստան Ռոբերտ Սեփրակի Քոչյանի նկատմամբ որպես պատվան միջոց կիրառել գրավը 2 միլիարդ ՀՀ դրամի չափով։ Գրավի ստանդարտ գումարը վերակնիչ քրական դատարան եւ այսինչ դեպոզիտացիան փոցելուց հետո ամբաստան Ռոբերտ Սեփրակի Քոչյանին ազատել արգելանքից։ Երևան քաղաքի Առաջնության Հանրության Դատարանը 2020 թվականի մայիսի 13-ի ՏՎ-ը 0253-19 քրեական գործով որոշումը մնացած մասով թողնել օրինական ուժի մեջ։ Որոշում կարող է օգտարկել ճարպեկ դատան ստանը պայիս 15-ը։ Ժամաճան! Ժամաճան! Վերջ, ստեսում ձեզ։ Կարծում եմ այս մի քանի օրվա ընթացքում տեղի ունեցավ մի դատական նիստ, որը բոլորի համար տեսանելի, հասանելի եւ ընկալելի էր։ Դա իսկապես իմ կարծիքով աննախադեպ դատական նիստեր էին։ Ես ինքսին պրակտիկայում, կարծում եմ գործընկերներս եւս, նման տեսակ ծավալով բովանդակության դատական նիստ մենք երևի թե չէինք տեսել։ Եվ ես սա ուզում եմ ընդգծել դրական առումով։ Ուզում եմ ընդգծել նաեւ, որ այս ժամանակահատվածում, այսքան ժամանակվա մեջ առաջին անգամ բարձր վարկանիշ ունեցող դատավոր վերաքննիչ քրեական դատարանում պարոն Ազարյանից հետո ըստ էության քննություն կատարեց Ռոբերտ Քոչարյանի գործի վերաբերյալ խափանման միջոցի հետ կապված եւ գտավ, որ մեր ներկայացված վերաքննիչ բողոքը պետք է բավարարվի։ Իհարկե պետք է նշել, որ թիվը, որը սահմանվեց, 2 միլիարդ դրամ գրավը, սա կարելի ասել Հայաստանի Հանրապետության մեջ չափը որպես այդպիսին աննախադեպ է։ Կտեսնենք իհարկե արդեն հետագա զարգացումները։ Ամեն դեպքում, ստեղ ինչն է կարևոր, որ ես ուզում եմ ընդգծել, ոչ թե գումարի չափի հետ կապված, այլ այն, որ տվյալ գործով գրավը պետք է ճանաչվեր թույլատրելի։ Սա ակնհայտ էր, հարգելի գործընկերներ, սա բոլորի համար էր ակնհայտ։ Հայաստանի Հանրապետությունում ոչ կողմնակալ, այսինքն օբյեկտիվ ցանկացած իրավաբանի, եթե դուք հարցնեք, թե այն փաստական հանգամանքները, որոնք կան տվյալ գործով, այն, որ 5 ամիս Ռոբերտ Քոչյանը գտնվել է ազատության մեջ եւ երբեւե չի խոչընդոտել, չի թաքնվել քննությանը, այն, որ Ռոբերտ Քոչյանը 2018 թվականի ամառը իր նախաձեռնությամբ է եկել Հայաստան, այն պարագայն, որ դուք տեսնում եք, թե ինչ դեպքեր են լինում, երբ անձինք չեն գալիս, եկել է Հայաստան գիտակցելով, թե ինչ է սպասվում, եկել էր Հայաստան բառացի մինչև կալանավորման նիստը ասելով, որ պայքարելու է իր արդարության համար, եւ այդ պայքարը շարունակվում է եւ շարունակվելու է։ Պարոն Վարդևանյան, մասնակին ինչ է նշանակում, որտեղ մասնակի բավարարեց, որքան հասկանում եմ։ Դուք կարծես թե նկատել եք, նաեւ անձնական երաշխավորության հետ կապված միջնորդություն կար, դատարանը ամեն դեպքում գտավ մասնակիություն հենց նրանով, որ անձնական երաշխավորության մասով
մեր վերակնիչ բողոքը չբավարարվեց, այլ բավարարվեց գրավի մասով։ Դատարանում այսօր շարունակվել է Բարգավաճ Հայաստան կուսակցության առաջնորդ Գադիկ Ծառուկյանի կալանավորման միջնորդության քննությունը, որը սկսվել էր դեռ 3։ Այսօրվա նիստը սակայն ևս ընդհատվել է, փաստաբանները դատավորին ինքնաբացարկի միջնորդություն էին ներկայացրել, ինչից հետո դատավորը գնացել է խորհրդակցական սենյակ որոշում կայացնելու։ Դատարանը դեռ չի սկսել բուն միջնորդության կալանավորման քննությունը։ ԲՀԿ առաջնորդը մեղադրվում է ընտրողներին կաշառք տալու գործով, այլ մանրամասները առայժմ հայտնի չեն, այժմ ուղիղ կապ կհաստատենք դատարանի հարակից տարածքում աշխատող իմ գործընկեր Նաիրա Ալբանդյանի հետ։ Նաիրա, խնդրում եմ ասես, ինչ մթնոլորտ է այժմ տիրում դատարանի հարակից տարածքում։ Նանե, այս պահին դատարանում հանգիստ է, ինչպես տեսակ Գագիկ Ծառուկյանը, նրա թիմակիցները հեռացան, բայց երկու ժամից վերադառնալու են, որովհետև երկու ժամից այստեղ դատավորը խորհրդակցական սենյակից կվերադառնա և միջնորդության որոշումը կկայացնի, ինքնաբացարկի որոշումը Երեմ Սարգսյանի փաստաբանի խոսքերով ներկայացրել են այն պատճառով, որովհետև Շենգավիթի ընդհանուր իրավասության դատարանի նախագահ դատավոր ներկայացրել է կամայականության սկզբունքով, մինչդեռ ասում է մենք երկար ժամանակ էլ ինչ դատական իշխանությանն ասում ենք, որ պետք է կիրառվի էլեկտրոնային տարբերակ սուբյեկտիվությունից խուսափելու համար։ Ինքնաբացարկի միջնորդությունը Երեմ Սարգսյանը իր խոսքի պահին ասաց, որ երկու ժամից ամենայն հավանականությամբ ժամը 8-ին կվերադառնա խորհրդակցական սենյակից, եթե դատավորը բավարարի միջնորդությունը, նիստը կընդհատվի մինչև նոր դատավորի կմակագրվի գործը, իսկ եթե մերժի միջնորդությունը կշարունակվի արդեն բուն կալանքի գործի քննությունը, Երեմ Սարգսյանը բուն գործի հետ կապված շատ մանրամասներ չփոխանցեց, մենք փորձեցինք ճշտել, Գագիկ Ծառուկյանը հերքում է, որ միլիոնավոր դրամների հասնող միջոցներ է փոխանցել Գեղարքունիքի մարզային կառույցի ղեկավարին կաշառք տալու նպատակով, թե ընդհանրապես ասում է, որ այլ ծախսերի համար է այդ գումարը տվել։ Երեմ Սարգսյանը ոչ մի հարցի չպատասխանեց բուն գործին վերաբերող, որովհետև ասում է չի ցանկանում, որպեսզի իրենց պաշտպանությունը իրենք վնասեն։ Ինքը Գագիկ Ծառուկյանը ևս շատ հարցերի չպատասխանեց, մենք նրանից հետաքրքրվեցինք, թե կառավարության հրաժարականը 100% հրաժարականը շարունակում է մնալ իրենց օրակարգում, ասեց, մենք սկզբից ասել ենք 97%-ի հրաժարական, բայց հիմա տեսնելով ժողովրդի սպասելիքները ասում ենք 100%, չշարունակեց այդ թվում Նիկոլ Փաշինյանին նկատի ունեն, թե ոչ, հարցը ընդհատվեց մեկ այլ լրագրողի դիտարկմամբ, որ Ծառուկյանը դիմակ չի կրում, ինչը վրդովեցրեց Գագիկ Ծառուկյանին, նա նստեց մեքենա, հեռացավ տարածքից։ Ես նկատեմ, որ նիստի ողջ ընթացքում կուսակցության պատգամավորները ևս այստեղ էին, մենք խոսել ենք Իվետա Տոնոյանի հետ, մեր կայքում այդ մասին տեսանյութ կա, իսկ հիմա առաջարկում եմ ծանոթանալ Երեմ Սարգսյանի և Գագիկ Ծառուկյանի հետ ունեցած կարճեպազրույցների։ Ժորժա, խնդրում եմ ձեզ, մի բան կա։ Նիստը ավարտվեց, պարոն Ծառուկյան։ Ինչ։ Նիստը ավարտվեց։ Ինչ նիստ, այդ չի, ո՞նց ավարտվեց։ Միջնորդության քննություն։ Դեր ոչ, դեր քննվում է, ես նորից եմ ձեզ ասում, ես այսօր կարամ նորից մեկ անգամ ևս հաստատեմ, սա շինծու գործ է, որ ասենք թե իմ ամսի 5-ի ելույթը կար, որը հիմնական ես ներկայացեմ մեր երկրի վիճակը, տնտեսական, քաղաքական, սոցիալական, համաճարակի, ես նորից եմ ասում, այստեղ անձնական որևէ դիվիդենդ հավաքելու շահի, այլ որպես Ծառուկյան, որը ձերս փուլսի վրա է, ես նորից եմ ասում, այսօր երկիրը պահվում է ֆեյքերով։ Ինչ որ ասել եմ, այ ես ասել եմ 97-ը, ես նորից եմ ասում, ասել եմ 97%-80, հիմա տեսնելով ժողովրդի սպասելիքը, այս ցարեղ վիճակը, համաճարակը, որը սրտացավ մարդ, ասել եմ, Աչիջան, դիմակը դու դրել ես, ես կարամ չդնեմ։ Ուզում եմ դա։ Ես ինչ որ կա ձեր հարցերի պատասխանը։ Ես ապրում եմ հեռանա քաղաքականությունից 2015-ի նման։ Ես ինչ ներեգություն։ Ներեգություն։ Ուժերը պետք է խորհրդարանից դուրս շպրտվեն, ինչ կասեք։ Դեկեք։
կարա գեք։ Սո, մենք Բանցարուկ են։ Ոսում է, էլի թողի։ Ինքնա բացարկի միջնորդություն ենք ներկայացել դատարանին։ Դատարանը հեռացել է խորհրդակցական սենյակ, ինքնա բացարկի միջնորդությունը քննարկելու։ Ուրեմն մենք գտնում ենք, որ ընդհանրապես այս մակագրությունների կարգը միջդատական վարույթների հետ կապված, որոնք որ տեղի ունենում Հայաստանի Հանրապետությունում, այսինքն դատարանի նախագահը իր ցանկությամբ ընտրում է որևէ դատավորը եւ մակագրությունը իրականացնում է, գտնում ենք, որ այս կարգի սկզբանե արդեն խախտում է արդար դատական իրավունքը, որտեղ չի ապահովում են երաշխիքը, որ իրականում սկզբունքն է, որ պատահականության սկզբունքով պետք է լինի, հա, ընտրությունը դատավորի, չի կարող այնպես լինել, որ պետությունը այս դեպքում դատարանի նախագահ որոշի իր նախընտրած դատավորին տա։ Դատավորներին է կոնկրետ այս դատավորի հետ կապված։ Գիտեք, ես դատավորի մասով կոնկրետ այս պահին խնդիրը չեմ բարձրացնում, բարձրացնում են կոնկրետ Շենգավիթ նստավարի հետ կապված, որտեղ Շենգավիթ նստավարյուն բացառությամբ 1-2 դատավորի մնացած մասով ակնհայտորեն միշտ խնդիր է լինում, կամ 2-3 դատավոր, լավ, մի քիչ ավելի քիչ ասացի, կամ կոնկրետ կան դատավորներ, որոնց մասով խնդիրներ կան, ասեմ ինչու՞ է կայանում։ Ուրեմն բազմաթիվ փաստաբաններ արդեն պարբերաբար ազանգում են, որ օրինակ վարույթ իրականացնող մարմինները ձգտում են իրենց համար խիստ կարևոր գործերով այնպիսի ժամկետներում ներկայացնել կանոնավորման միջնորդություններ, երբ Երևան քաղաքում հերթապահություն իրականացվում է վարչական շրջանի այս նստավայրում։ Երկրորդը դա իրականացվում է, ասենք, կենտրոնի նստավայրում, նոր դրանից հետո ավանի նստավայրում։ Այսինքն կան որոշակի դատավորներ, կարծեք թե որ դատարանի նախագահան նախընտրում է մակագրություններ անի, ամբողջ խնդիրը ինչու՞ է, պետք է համակարգչով լինի, որ այսինքն ծրագիր ալինի, որը պատահականության սկզբունքով պետք է ընտրի։ Այս ծրագիրը ոչ մի կերպ պետությունը չի ներդնում եւ կարծում ենք, որ հենց այս խնդիրն է, որպեսզի կարողանան ում ցանկանում են, որ գործը ցանկանում են մակագրել։ Հիմնական խնդիրը սրանով է պայմանավորված եւ երկրորդը, որ ողջամիտ ժամկետ ուզեցինք, որպեսզի կարողանանք լիարժեք պաշտպանվել, որպեսզի կարողանանք մենք էլ ոնց որ մեղադրանքի, այո, 3 այն ժամկետը, որը որ մենք ուզեցինք ողջամիտ, դատանի կողմից չտրամադրվեց, այսինքն մենք 3 օր ժամկետ ենք ուզում, դատան տրամադրեց 10 օր ժամ, որից 9 ժամը գիշերային ժամանակ է, պետք է ծանոթանայինք ամբողջ նյութերին, գրավոր առարկություններ պատրաստեինք, ապացույցներ պատրաստեինք, ընդ որում դատանում ենք այսօր ասցին, որ հսկայական աշխատանք են կարել, որը կներկայացնենք եւ բոլորի համար պարզ կլինի, որ այս ժամկետը բավարար չէ, որպեսզի կարողանանք ծանոթանալ։ Ինչ եթե բուն կալանքի քննությունը այս պահին դեռ չենք հասել, որովհետեւ այս ընթացակարգային Եվրոպայի ժողովրդական կուսակցության առաջնորդ Դոնալդ Տուսկը 3 թվիտերյան գրառումներով է հանդես եկել Հայաստանում տեղի ունեցող իրադարձությունների ընդդիմադիրներին ճնշելու եւ ժողովրդավարությունից հետ քայլի կապակցությամբ ուղիղ մեջբերում էր։ ԵԺԿ-ին Հայաստանից հիշեցնեմ, անդամակցում են հանրապետական կուսակցությունն ու ժառանգությունը։ Ազգային ժողովի փոխնախագահ Ալեն Սիմոնյանն արձագանքել է ԵԺԿ նախագահ Տուսկի հայտարարությունը, նկատելով, որ Տուսկը շարունակում է Հայաստանին նայել երրորդ պաշտոնաթող նախագահ Սերժ Սարգսյանի աչքերով։ Կարուսներ կան, որ 30 տարի Հայաստանին կոչ են արել պայքարել կոռուպցիայի դեմ, սակայն այժմ, երբ այդ պայքարը իրապես ընթանում է, հորդորում են ընդդիմությանը չճնշել։ Այսօր կառավարության նիստին այսպիսի հայտարարություն արեց վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Մի հատ էլ բան կան, կարուսներ կան, 30 տարի Հայաստանին ասել են պայքարեք կոռուպցիայի դեմ, պայքարեք ընտրակաշարքների դեմ, պայքարեք ընտրակեղծիքների դեմ։ Հիմա որ ռեալ պայքարը սկսել, ասում են՝ «Վայ բա, այդ ինչ եք բան անում, ընդդիմությանը ինչ եք ճնշում»։ Բայց 30 տարվա կոռուպցիոներները հիմա ընդդիմություն են, այդ շատ լավ ձև է, ես ընդդիմություն եմ, ինձ բան մի ասեք։ Ու ընդհանրապես պետք է այս հարցերում կողմնորոշվել։ Որ ուղղությամբ գնում ես, պարզվում է սխալ է։ Հյուսիս գնա սխալ է, հարավ սխալ է, աշխարհակահայական նկատիչն է։ Արևելք է, արևելք սխալ է, ոչ մի ճանապարհ չկա։ Տպավորությունը, որ ուզում են մեր ձեռներն ու ոտերը կապեն ու ասեն ոչ մի բան մի արեք։ ԲՀԿ նախագահ Գագիկ Սարուկյանի շուրջ ծավալվող իրադարձությունների ֆոնին, երբ իրավապահ մարմինները նրան մեղադրեցին ընտրակաշարք բաժանելու մեջ, Եվրոպական միության խորհրդարանում ամենամեծ խմբակցության Եվրոպական ժողովրդական կուսակցության նախագահ Դոնալդ Տուսկով 2014-ից 19 թվականներին Եվրամիության խորհրդի նախագահներ Թվիտերի իր էջում հետևյալ գրառումը կատարեց.
ԵԺԿ-ն մտահոգված է Հայաստանում ժողովրդավարության հետ ընթացի բազմաթիվ օրինակներով։ Մենք կոչ ենք անում Հայաստանի իշխանություններին ձեռնպահ մնալ ընդդիմությանը ճնշելուց։ Պարոն Տուսկը պետք է ավելի զուսպ լինի եւ չխառնվի Հայաստանի Հանրապետության ժողովրդի եւ Սերժ Սարգսյանի պաշտպանության ժողովրդի գործերին եւ Սերժ Սարգսյանի պաշտպանությամբ զբաղվելու համար կարծում եմ, որ կան ավելի պատշաճ, ավելի մասնագիտացված անձինք։ Ես կարծում եմ, որ պարոն Տուսկը Հայաստանը տեսնում է Սերժ Սարգսյանի աչքերով, որը որ իրականությունից կտրված աչքեր են, որը որ արդարադատությանը սպասող աչքեր են, և որը որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների հետ և Հայաստանի Հանրապետության իրականության հետ արդեն շատ շուտվանից դեռ մինչ հեղափոխությունը ոչ մի կապ չունեն և չեն կարող ունենալ։ Անդրադառնանք կորոնավիրուսի թեմային։ Հայաստանում շարունակում է աճել վարակված մարդկանց թիվը։ Անցած մեկ օրում հայտնաբերվել է հիվանդության ևս 665 դեպք, 7 մարդ մահացել է։ Կորոնավիրուսով վարակվածների թվերը չի հաջողվում նվազեցնել, իսկ պատճառը հակահամաճարակային պայմանները համատարած կերպով չպահպանելն է։ Այսօր կառավարության նիստում հայտարարեց Հայաստանի վարչապետը։ Ըստ Նիկոլ Փաշինյանի, ստիպված են ավելի կոշտ վարչական մեթոդներ կիրառել։ Ինչքան մեծ են հաստատված դրական դեպքերը, այնքան մեծ է մահացության թիվը։ Եվ հետևաբար մեզնից յուրաքանչյուրը չվարակելով եւ չվարակվելով, անկախ նրանից իրեն անձամբ սպառնում է վիճակի ծանրացում թե ոչ, որոշակի շատ կոնկրետ եւ ուղղակի ազդեցություն ունի մահացության ընդհանուր մակարդակի վրա։ Վերջին մեկ օրում Հայաստանում կորոնավիրուսի 665 նոր դեպք է գրանցվել, 746 մարդ առողջացել է, ուղեկցող քրոնիկական հիվանդություն ունեցող 7 հիվանդ էլ մահացել։ Կորոնավիրուսով վարակված ևս 2 մարդ մահացել է այլ հիվանդության պատճառով, այդպիսի դեպքերի ընդհանուր թիվը 101 է։ Ընդհանուր առմամբ Հայաստանում արդեն 18698 մարդ է կովիդով վարակվել, մահացել 309, այժմ տանը կամ հիվանդանոցներում բուժում է ստանում 10728 քաղաքացի։ Այս պահին կորոնավիրուսով հիվանդ 143 մարդ հոսպիտալացման կարիք ունի, կառավարության նիստում ասաց առողջապահության նախարար Արսեն Թորոսյանը։ Նրանցից 25-ը տանն են, մյուսները գտնվում են այլ բժշկական կենտրոններում, որտեղ սակայն կորոնավիրուսային հիվանդության դեմ բուժում չի իրականացվում եւ կարիք ունեն տեղափոխման։ Ծանր վիճակում է գտնվում 444 ծայրահեղ ծանր վիճակում 131 քաղաքացի, նրանցից 39 թոքերի հստական օթափողության սարքերին են միացված։ Թորոսյանը նշեց, թե մահճակալների թիվը ավելացնում են, սակայն կովիդով հաստատված դեպքերն ավելի շատ են լինում։ Վարչապետը հավելեց, մահճակալների թվի ավելացումը չի կարող անվերջ ծավալվել։ Չեն կարող նաև ամբողջ առողջապահական հզորությունները ծառայեցնել բացառապես կորոնավիրուսային հիվանդությանը, որովհետև մարդիկ կներեք, այս ընթացքում ինֆարկտ են ստանում, այլ հիվանդություններով նույնպես հիվանդանում են, և նրանց էլ պետք է բուժօգնություն տրվի։ Եվ եթե մենք այս թվերը չպակասացնենք, մեկա մի X պահի կծավալվենք, մի X պահի ուղղակի ծավալվելու տեղ չի լինի, խնդիր կառաջանա զրոյից նոր հիվանդանոց կառուցելու, որը պետք է տևի 3 տարի կամ 1 տարի կամ 2 տարի։ Այնպես որ խնդիրը առողջապահական համակարգից դուրս մեր գործողությունների էֆեկտիվության մեջ է, որը էլի նույն խնդիրն է. Կրել դիմակ, պահպանել սոցիալական հեռավորություն եւ ախտահանել ձեռքերը։ Վարակման օջախները հիմնականում բակերն են, այն հասցեները, փողոցները, որտեղ դեպքեր են եղել։ Եթե օրինակ կենտրոնական փողոցներում, աշխատանքի վայրերում վերահսկման հնարավորություն կա, ապա բոլորովին այլ պատկեր է բակերում։ Շատ դժվար է լինում այդ վերահսկողությունը իրականացնել, եւ այստեղ մենք ես չեմ պատկերացնում այլ գործիք, ինչքան ուզում է ոստիկանական ուժերը մեծացնեն, քան մարդկանց գիտակցության վրա հենվելը։ Երբ որ մենք ինքներս նայում ենք, օրինակ, զրուցարանում նստած մեր տարես քաղաքացիների նարդի խաղալուն, ինչքան է որ դա տրիվիալ հնչի, միայն դիմակն է, որ իրանց պաշտպանելու է, ուրիշ ոչինչ չի պաշտպանելու իրանց, իրար վարակելուց և հետո ծանր ռեանիմացիայում հայտնվելուց։ Պարզ գիտակցումը մենք մինչև չհասնենք, երևի մեր ամբողջ ազգաբնակության մոտ մենք չենք կարողանալու դիմակայել այս մարտահրավերին։
Coronavirusi dem paikharum hunvarits i ver arachin ankam arochchapahutyan hamashkharayin kasmakerputyuny annushan sakayn drakan tegashajen nkatum mievnyn zhamanak khordorelov chtulanal yev sharunakel tara paikharel varaki taratsman dem ashkharum arten coronavirusov varakvats e aveli khan 8 million mart. Coronavirusi համաճարակի ավելի քան 6 ամիսների ընթացքում առաջին անգամ առողջապահության համաշխարհային կազմակերպությունը հույսի նշույլներ է տեսնում վարակի դեմ պայքարի հարցում. There are green shoots of hope. We show that together. Կառույցի ղեկավար Թեդրոս Գեբրեյեսուսը սակայն հորդորում է չթուլանալ եւ շարունակել հակահամաճարակային գործողությունները վարակի տարածումը կանխելու համար, փաստելով, որ բազմաթիվ երկրներում վարակակիրների թիվը դեռ շարունակում է սրընթաց աճել, հասնելով 8 միլիոն 350,000-ի, իսկ զոհերին շուրջ 450,000-ի. Վարակակիրների թվով առաջին երկիրը շարունակում է մնալ Միացյալ Նահանգները, որտեղ վերջին օրերին, ինչպես հայտարարել է Միացյալ Նահանգների փոխնախագահ Մայք Պենսը, նոր վարակակիրների թվի որոշակի կայունացում է նկատվում։ Պենսի խոսքերով վերջին երկու շաբաթների ընթացքում երկրում արձանագրվում է միջինում օրական 20,000 նոր դեպք, ապրիլին այդ ցուցանիշը 30,000 էր։ Միացյալ Նահանգների փոխնախագահը հայտնել է, որ նվազել է նաև հոսպիտալացվող վարակակիրների թիվը։ Մինչ այդ Միացյալ Նահանգներում վարակակիրների թիվը հասել է 2 160 000-ի, համաճարակի հետևանքով մահացել է 118 000 մարդ։ Համաճարակի էպիկենտրոնը վերջին շաբաթներին Միացյալ Նահանգներից տեղափոխվել է Հարավային Ամերիկա, որտեղ կորոնավիրուսից ամենաշատը տուժել է Բրազիլիան։ Այդ երկրի նախագահը, անտեսելով սեփական բնակչության և միջազգային կառույցների հորդորներն ու նախազգուշացումները, խուսափել է կարանտինային միջոցառումներից, ինչի հետևանքով երկրում կորոնավիրուսից օրական մահանում է 1200 մարդ, Բրազիլիան մոտ 1 միլիոն վարակակիրների եւ ավելի քան 46,000 զոհերի ցուցանիշներով երկրորդն է աշխարում։ Վարակակիրների թվով միայն Միացյալ Նահանգներին եւ Բրազիլիային զիջող Ռուսաստանում երկրորդ օրն է, նոր դեպքերի թիվը պահպանվում է 8,000-ի սահմաններում, նախկինում 9,000-ի փոխարեն։ Վերջին 24 ժամվա ընթացքում հաստատված 7,843 նոր դեպքերը ապրիլի 30-ից ի վեր նվազագույն ցուցանիշն է մեկ օրվա կտրվածքով։ Երկրում հիվանդացության ընդհանուր թիվը հասել է 561,000-ի, կորոնավիրուսի հետևանքով մահացել է 7,660 մարդ, նրանցից 182-ը վերջին 24 ժամվա ընթացքում։ Ռուսաստանի սահմանակից Ղազախստանում, որտեղ համաճարակային կացությունն անհամեմատ բարվոք է, կորոնավիրուսը հաստատվել երկրի նախկին նախագահ Նուր Սուլթան Նազարբայևի մոտ։ Ներկայում Ղազախստանի անվտանգության խորհրդի քարտուղարի պաշտոնն զբաղեցնող 79-ամյա Նազարբայևի մամուլի ծառայությունը շտապել է հայտարարել, որ որևէ անհանգստության առիթ չկա, նախկին նախագահը շարունակում է աշխատել տանից։ Լրատվական ժամի թողարկման այսքանը։ Մեր հաջորդ և հիմնական թողարկումը կարող եք դիտել ժամը 20-ին։